Լսում եմ։ Պարոն Սարոյան, ձեզ մոտ մի կին է եկել, ուզում է շտապ ձեզ հետ խոսի, ուրիշ ոչ մի բան չի ասում։ Այսինքն։ Դե ասում է, որ միայն ձեզ կասի։ Չեղավ, ես հիմա տուն եմ գնում, ասա թող վաղը գա, կամ եթե շտապա, թող քեզ ասի։ Լավ։ Տիկին, պարոն Սարոյանը կուշանա։ Ես կսպասեմ։ Բայց շատ կուշանա։ Ուրեմն ասեք թող զանգի, շատ կարևոր է։ Լավ։ Չէ, ես ինքս ինչքան պետքա կսպասեմ, ինչքան պետքա։